Դե այնի արդը մեզն են թեզ է ծանատ 4-ին որ առաջ, կարսուն որ է ես հասի արդս եմ ծանետ, ման կուսնածը, կերև այն չեմ։ Նկարահանումը կատարել են հինոց Վինդայի շրջանի փոքր Խանչալի գյուղում հուլիսի 21-ին։ Հիմնականում հողամշակմամբ զբաղվող գյուղը կրել է մեծ վնասներ կապված առաջնային եկամտի աղբյուր հանդիսացող կարտոֆիլի մշակումից։ Բանն այն է, որ գյուղի բնակիչները շրջանում գործող ագրոջավախեթի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունից սերմնացու կարտոֆիլի մշակման համար ձեռք են բերել լեղորայք, որը սակայն աճխտանելու փոխարեն դարձել է կարտոֆիլի անձլունակության պատճառ։ Երկու ամիս առաջ ցանված արտում կարտոֆիլի ոչ ցողուն, ոչ էլ տերև է երևում։ 7 ընդանիք ենք, մոտ 15-ից 20 հեկտար է, բոլորս են նույն դեղին ենք առը, նույն խանդեն ենք առը տեղը, Ամիրխանյան Արմենի մոտից։ Մենք վստահ գիտենք, որ Արմեն ինքը մեղավոր չէ, ինքն է ցանել նույն դեղին, իրեն քարտորն է ճեցել։ Հիմա ընկել ենք օն ենանալի դարուչան մեջ, ինչ ենք չինենք, ում դիմենք, ինչ ենք, մեր ապրուստի միջոցներ ենք, մեր պահանջը փոխադրությունն է, գտնին մեղավորին, փոխադրություն մեր ծախսը։ Մոտավորապես ծախսը, ես իրեք արդ ես պոնի ծնակալ հեկտար ու ես ծաներեմ, անպրելեմ իմ ծախսս կայնամս է ես, 5000 լարի սերմին եմ դավե, մեր աժանկանով եմ առել, լարմը, ջելի սերմը, երորդ անգամը կծանեմ, լարում եմ առել, 5 տոն, ամեն 50 սոտիս վրա է ծախսնեմ կնորից 2000-ական լարի պարա եմ ծախսը, 6000 էդիկ 11000 ես ծախսեմ կես կարտոլին վրա, անձամբ ծախսեմ կը, դե ինչ դի եկամութանայի չէ դի պետիք, ահան եկամութս էլ չունիմ ոչ մի կապեկի եկամութ, անհնար է նորից ծանել, ես թույնաբաց հողին ինչ նորից ծանել, ես դերը ռիսկային գործ է, ես օրինակ ռիսկը չեմ երտա, նախ սերմ չունիմ, ինչով դե ծանեմ, դե մարդ կան, խնդրեմ դե տրակտորը բարձր գայները, փորձե պիտի մարդը, գեղով հավաքել են ամենը մեշորքը 2-3-4-5 տվել են, որ մեզ մարդը ծանը, ես չէ, ես վիճակը չեմ ծանելու։ Մեր գյուղում ինչ որ ասաց Սարո Մայթեսյանը, ցանել ենք, օրինակ ինքը հեկտար ու կես է ցանել, ես հեկտար 10 սոտ եմ ցանել, հեկտարը 50-ը մստեղ, 50-ը մնդեղ, 10-ն է մեր դուռը, նույն դեղեն դեղել ենք, ցելեստոպ կոչված դեղեն, սաղիս քարտոլին վիճակը նույնն է, երկու ամիս առաջ ցանել եմ, ոչ մի բան չկա վերեն, քարտոլ չի երևա վերեն, հողեն դուրս չի եկել, հիմի ես սաղ այդ սերմը սկանած էր, էլ ուրուշ վարյան չունեմ, ինչ որ ինքը ասաց օգնել են, մեկ 50 սոտըս պիտի նորից ռիսկենիմ ցանեմ, այդ դիգը ռիսկի բան է, պտե ես որ վերա նորից քարտոլ կելնի, թե չէ, բայց ես վինուշ դեննի եմ, այդ 50 սոտին ինձ օգնել են, քարտոլ են դավոր, ես ցանեմ ես 50 սոտըս, տեսնենք ինչ կելնի, ամեն տարի ցելեստոպը տվել են ժողովուրդը քարտոլին, ճիշտ իմաց այդ լավ արդյունք է եղել, այս տարի իմացել ենք, որ ցելեստոպը ամենալավն է, թանգ է, բայց լավ է, այդ որ համար այդ տեղին ենք առետևել, բայց ինչ գիտնաս վեր պաչոքի մեջ ինչ քեզի հանդվի, մենք սաղս այդ նույն պաչոքեն առել ենք Ամիրխանյան Արմենեն, նույն պաչոքենը ինքը իրեն արդիրն է տեղը, ինքը իրեն քարտոլին վիճակն է նույնն է, մենք կուզենք, որ հիմա այսօր դիմաց փոխատուսվի ինչ որ, երեկ եղել են Թբիլիսիից այս կամպանիայի տեղ ձախողների, տարածողների կամպանիայից եղել են, մարդիկ վերուցել են քարտոլը, տարել են, հող են վերուցել, քարտոլն են տարել, թե թիլվիզ, որ անալիզ տան, լաբորատորիա, թե իսկական պատճառը կդնին, մենք կուզենք, որ ապացուցվի, ճիշտ ապացուցվի իսկական վիև է մեղավոր, որ ես քարտոլը ես վիճակն է, ցանկացած դերերտա տեստերությունն է, մեկի ծիլեր են վայրը, վերջ։ Եվ բազինն է բաբշե չէ ձերը։ Մեկի ժամանակ եկեք ծերունի։ Իստեղ պետք է ինքը արմատ տա հողի մեջ, որ գտնի հողը։ Արմատ չէ դեմը։ Բայց մի արդեն դուս էլ աննորմալ ծիլ բրուժի նավատ ու մնացիլ երկու ամիս առած ցանած քարտոլը։ Երկու ամիս է ցանել։ Հուլիս ամիսը մոտենում է ավարտին, մարտի տեստին կարտոֆիլ են ցանում, ընդ որում երկրորդ անգամ արդեն ցանված արտերում։ Ինչ որտեղ նաև բախեցած են, նույնիսկ փորձված դեղամիջոցներն այլևս չեն օգտագործում։ Ցավալի է, երբ ապրուստիդ ու եկամտիդ միակ աղբյուրն ես գործնում։ Իսկ գյուղացու համար հատկապես փոքր խանչալեցիների տարեբոլոր ապրուստի միջոց հենց կարտոֆիլից ստացած եկամուտն է հանդիսանում։
քառակիսուն ենք ցանենք գեղը օկնել են քիչ-քիչ տեղ վերա թե չէ Իմ քարտոլս է, ես գեղացիկ մի շոկ երկու ստավել են, մնացածներ նորից վերեսը առել եմ, տանիմ գցանելու, քանի որ գենել եմ ես 25 սոդի առաջի ձերքի քարտոլ, ու դեղել եմ Սելեստոպ տեղով Ամիրխանյան Արմենի մոտից առած, ապսալյոտնը հեկտարուգ ես քարտոլ եմ, մեկ քարտոլ եմ չէ բուսն է, հիմի առել եմ, որ տանիմ վերջի վին ուշ դենի ծանեմ, այնք արդյունք կուտադը էլի մենագա անարդյունք, մի չի դեմ վերջը ինչ դենի միր գամ գյովան, դեպութադը մի բանըմ ձերկ տիպերին, նիսման մենք հաշվեմ մենանք անոթի գեղավարի սածելի, մի ես տերիս չենիմ ոչինչ չունիմ, ոչինչ, եթե սիգե չենիմ մենամգը չի դեմ ուր, կենք կարետիտի տակ եմ զատի ունիմ կարետիտ, հիմի նորից որ արնեմ կարետիտ էլ ուր հասնիմ, ուր դիստամ ես էտ կարետիտը։ Հա եգել է սաժալքեն ուրուշ մարդու արդ է, մեջը մենացել է քարտոլ, էտ մարդուն արդ եմ պերած քարտոլը մետել որա սաժալքենի մարդը, էտ Այդ կան դեղը բուսնել է, ու իշկանոր այդ մարդում քարտոլը հերիք էր է, ու այդ եվ իմ քարտոլիս է հասցե, իմ քարտոլիս է ապսալյուտնը չէ գա, հիմի չեմ գայն, ասետ է վերջի իշկել, լերիսկ է մեր է ծանեմ գա, բայց վերջի չի դեմ իշկել է. Սակայն ոչ միայն փոքր Խանչալիում, այլև շրջանի շատ գյուղերում առկա է այս խնդիրը կապված ոչ միայն Սելեստատ կոչված դեղորայքի, այլև մնացած դեղանյութերի հետ։ Շրջանի վարչության շենքում հանդիպեցին փոկայի բնակիչների, ովքեր նույն բողոքով էին այստեղ։ Ճիճվին համար ենք տվել եղել, բայց ճիճվիները սաղ մեջ են։ Իշխոր ճիճվի մագնից էլ ես, ճիճու վերեն եք հաշել։ Արսիկ ջան, իրենչ կա, ես փոկացի տղա եմ, փոկացի մարդ եմ, որը ցանել եմ տոն 300 կիլո կարտոշկա, այդ սորտավոյ կարտոշկա են։ Որ անցյալ տարի առաջի բերան, ես տարի ցանել եմ երկրորդը, իմ տանս կարտոշկ են, բայց նաղդի այս պայմանում հողի մեջ կարտոշկա չկա, հոտած, լրիվ, եթե ստալիմ 20 օրվա ցանած կարտոշկա է, հոտել է, մեջ ուակը մուդաբրենի եմ տվի, մեջ ուակը մենակ, մնացածը այդ նույն հողի մեջ ցանած կարտոշկա է, մեկ է դեղել եմ այդ պրեստիջ դեղով, այդ եղել, 20 օր անցել է, երեք գնաց ես տուգել եմ կարտոշկան, հողի տակ կարտոշկա չկա, լրիվ, հոտած, բրնեմ ես այդպես խուսե դարում կարտոշկան ձերքի մեջ Այդքան բան։ Բրիսը չարել են Բաղդալուկայի խանթեն։ Երկրորդ վետ ապտեք են այս երեսինեմ անն ինչի, արա է կարծեմ, իրա խանթեն եմ արել։ Այդքան բան կրամիս չեմ, լարի խնդրեմ եմ գան կամիսյա թե կա, թե հնարավոր է հարայուն են գանստուգին, դեսինտ ինչն է պատճառ այդ կարտոշկայի։ Նույն դեղով ամեն տարի դեղել եմ ես, նույն հողի մեջ ցանել եմ, տարիմ հանգստացել եմ, երկրորդ տարին ցանել եմ այդ հողը, բայց ես տարի ես չէի պատկերացնի, այդպեսի բան կանի։ Խանտիջին չեմ մտքցես, ընդհանրապես չեմ մտքցես, այդ պրեստիջ տեղը պաստանի, օգտագործելին պաստանի դեղել եմ, հողը ես չեմ կրնասեմ, թե ուդաբրենի ենի, թե հողենի, թե կարտոշկայինի չեմ կրայիս պաստանի։ Որտեղ եք բողոքեն, որտեղ ոչ մի տեղ չեմ բողոքեն, նոր եկել եմ ռայոն ես, նոր եկել եմ ռայոն, թե ում դի բողոքեմ չիրեմ ես, ում դի դիմեմ չիրեմ։ Ես եմ նարդի մեր գյուղում, իմս է հոտած, մի հատ մեր հրողքորս տղունն է, իրանը նույն դեղով չէ, մեկ ա դեղով է ծանած, որն այդ հարյունի կարտոշկաներն չեն բացնի, այդ դեղով է ծանած իրանը, բայց իմս ամեն տարի նույն կարտոշկա, նույն դեղով ես դեղել եմ, ծանել եմ, վերքը ստացել եմ նորմալ, անցյալ տարի այդ փողի մեջին ստացել եմ 14 տոննա կարտոշկա, սա եղը գիտի, 30 սոդ են տանինը։ Ես նույնպես հեկտար 10 սոդ կարտոշկա եմ ցանել, ագրոջավախ կենտրոնին եմ արել, Արմենենց ապտեկային, Սելեստոպ տեղը, 5 լիտրանոց բաչոկով։ Ծալունակություն չկա, իմացել եմ ես լուրը, որ ինչ-որ Խանչալի և մյուս գյուղերը չի ծելել կարտոշկան, գնաց են նայել եմ, իմիսն էլ չկա, իրան դիմել եմ, գրեց Արմեն ազգանունս, ուղիղ 4 տոննա կարտոշկա եմ ցանել, տոն ու կեսը առաջի ձերք, արել եմ ախրքելագից, մնացածն է երկրորդ ձերք, կոթելիայից եմ արել, սա ունիմ, կարնամ սաղապացույցները ներկայացնեմ, որ որտեղից ինչ ծախսերը մեր է, հիմա չգիտենք, այդ կան ինչ տեղնի մեր վիճակը։ Իսկ այս ձերի դեղից է կողողությունը։ Իսկ որպես ճիշտ ասեմ, այդտեղ հեկտար 50 սոտ հողի, կեսը հորող պարասեցանի ուրիշ տեղով, պրեստիժով, իսկ ես Սելեստոպով, իրանը ծլունակություն կա, իմիսը չկա, նույն տարածքի մեջ է, իրար կողք կողքի, դրա համար մտածում եմ, որ Սելեստոպն է պատճառը, իսկ պարարտանույթ չենք տվի, միայն դեղն է։
Եվ չգիտեմ մենք հիմա ինչ գիտենանք դեղը առնելով, ով է մեղավոր, ծախողն է մեղավոր, արտադրողն է մեղավոր, ում դիմենք, ինչ կոնկրետ ում դիմենք, բայց առնելով մենք չգիտենք թե ինչ ենք առնում, վերջակայնա մարդ նույնիսկ առնի, ինչ որ մարդ թույնավորվի մեռնի։ Կապնատուի բնակիչ Էդվարդ Բդոյանը նույնպես դժգոհ է այս տարվա կարտոֆիլի ծլունակությունից, սակայն չի կարողանում պարզել պատճառները։ Ասում է ցանքսը կատարել է ժամանակին որակյալ սերնացույով, իսկ հողը պարտաստրել է անհրաժեշտ դեղորայքն օգտագործել։ Այս տարի մենք կարտոֆիլ եմ ցանել եմ հեկտար ու կես, որից 50 սոթը էլի դար սերմ եմ առել ես, 2.90 թետրով, վերնոր չերես բանկ եմ առել, ու մեծ ցույցով ենք եղել, որ մեծ բերքտի ստանանք, բայց ավաղ հետման չէ ստացվել, այսօր 25-30% հոդել է կարտոլը ու դուրս չէ գի, երկուդանք ու հողինդակը հոդած է, ու չեն կրնա անգամ բանեն է, դե ինչ են է հոդել, որոդե ամեն ինչը տվել ենք նորմալ, իրեն չապերում մեջ, տվել ենք ոչ ավել պարդանյութերը, դեղերը, դեղերը տվել ենք ես բաները, 200 գրամանոց սպիտակունի դեղերը ենք տվել, սելեստոպ չենք տվել, բարդանյութեն է 80 լարանոց այդ բարդանյութերը, բայց շատ քեչով ենք տվել, շատ է չենք տվել, որսենք մասնագետներ ունիչ կանոր հարցրել ենք, ենտեղ հեկտարին դա ենք դիմենք տապուսիմ 300 կիլո, ես տվել եմ 150 կիլո անգամ, որսենք շատ չմեծնա սերմացույի համար որ ինքը, բայց ավաղ շատ ցավոտ է այդ մեր։ Որտեղից է սերբերել։ Ես սերբերել եմ ախրկալագից, այդ կարտոշկեն է, բարդանյութն է, դեղերն է, այդ ամենը։ Իսկ ես ձեզ ավելի շատ կարտոֆիլից է, հողից է, թե դեղերից է։ Ну, ինձ է գտա այդ օրը դա կարտոֆիլից է, ոչ դեղերից է, ոչ է բան։ Ըստ ինձ, բայց մասնագետները մենք եկանք դիմեցինք այդտեղ մասնագետներին, ցինոն կան անալիզներ դվերցնեն, որ դեմնոր կոնկրետ պատասխաններ դա մեզ ինչից է։ Իսկ յուղը մենակ ձեն է այդպես։ Չէ, կան մարդիկ, որ բողոք ենք այդ բանից, որ փչացել է, դուշ չէ գե, հոդել է։ Նոր ցանելու փորձեր եղել են յուղը։ Չէ, որովհետև շատ դուշ է արդեն։ Սպասեցինք, ես կարտոշկեն ցանել եմ մայիսի 14-ին, իմ կարտոշկես տուսն ու օրնոր դուրս է գե։ Հիմա էլ ինչ չենք կարողանա ցանել։ Ցանել անիմաստ կլինի։ Փոքր Խանչալիի դուժած բնակիչները նաև մունիցիպալիտետի Գամգեբելու մոտ եղան ներկայացրին ստեղծված իրավիճակը։ Գամգեբելի Գագիկ Կարստյանը խոստացավ պարզել հանգամանքներն ու ամեն կերպ օգնել նրանց։ 20 հեկտար հող է, ուզես թեկ-թեկ պետք։ Նույն վիճակն է։ Մազը տարբերություն չունի։ Երեք կամիսյան մեկ-մեկ հատ այդ սա նույն պատմությունն է, սա թերեկտոր նայել է։ Տեղ ծախող կամպանիան էր եկե, տանիր կոր անալիզներ, թե ինչն է պատճառը, փորիլ տարել են։ Այսօր այս պատճառով մենք մտել ենք Նինոս Մինդայի Գամգեբելու մոտ, դիմում ենք գրե, որ դուժվողների անուններով, դիմում ենք գրե, որ հասնի վերևները մինիստրություն։ Ինքը նայել է, մեզի դրական պատասխանով դուրս ենք եկել, համոզված ենք, որ հասնի գետ մեր դիմումները, մեր պահանջները իրեն տեղը, որտեղ որ պետք է, որ մենք ստանանք փոխադրումը այս մեր ծախսերի, հույսով ենք, որ մեր Նինոս Մինդայի ղեկավարությունը կմիջամտե, որ մեզի օգնեն, այս ստերության միջից դուրս գանք, այս մանչամենան։ Ոչ մի անփոքր Խանչալի, հիմնականում ասեմ, որ ուրեմն ագրոջավախ գյուղատնտեսական այդ խանութի կողմից կամ ընկերության կողմից ներգրվել են շվեցարական դեղանյութ, ուրեմն հիմնականում վաճառքից հետո այն գյուղացիները, ովքեր որ իրենց կարտոֆիլը, տնկանյութը, սերմանյութը մշակել են այդ պրեպարատով, այսօրվա պահի դարությամբ, լրիվությամբ կարտոֆիլի շարքից դուրս է եկել։ Հարցը նրանում է, որ մոտ 27 հեկտար, ինչպես մենք ասենք հանդիպման ժամանակ նշեց Ամիրխանյանը, գյուղատնտեսության մինիստրության ինֆորմացիոն կոնսուլտացիոն ծառայության պետը, 27 հեկտար տարածք, որ ասենք բնակիչների կողմից առնվել և օգտագործվել է այդ դեղանյութը, լրիվությամբ կարտոֆիլը զարգել է ծլունագությունից։ Նամակ դիմումով դիմել են ինձ բնակիչները, մենք նամակ ենք պատրաստել, որպեսզի և մինիստրություն և այդ ընկերությանը
որպես իրենք հանձնաժողով ստեղծեն եւ դան տեղում ուսումնասիրեն եւ մենք էլ մեր կողմից պետք է տանք մեր աշխատակիցներին, մասնագետներին, որպես ուսումնասիրեն, տեսնեն թե հիմնականում ինչն է պատճառը, որ այդ տեղանյութի օգտագործումը այդպեսի ողբերգական վիճակի հասելը, որովհետեւ կան առանձին ընկերներ, որոնք 2-3 4-5 հեկտարի կարտոֆիլ են մշակել այդ տեղանյութով եւ հասարակությամբ արդյունքը զրոյական։ Պետք է ասեմ, որ բավականին ֆինանսական մեծ վնասներ են հասել բնակչությանը, պետք է ինչ-որ չափով ձգտենք, օգնենք, աջակցենք, որպեսզի կարողանանք գոնե հատուցման ինչ-որ ձևեր գտնենք, դա պաստացիորեն արտոնագրված տեղանյութը եղել, տարված եղել այդ նպատակների համար։ Դեմա ինչ է կատարվել, վերջնական պատասխանը այդ հանձնաժողովի աշխատանքից կսկսվի։ Դե մեր մասնագետներն էլ կմասնակցեն, դե տեսնենք հնարավորության սահմաններում, ես կարծում եմ, որ ինչ-որ դրական արդյունք պետք է մենք հուսանք։ Հարցը վերջնական այդ ընդհանուր անալիզներից, ընդհանուր ուսումնասիրություններից հետո կսկսվի։ Ինչպես վերոնշվեց, կարտոֆիլի չաճելու պատճառները պարզ կլինեն հանձնաժողովի ուսումնասիրությունից հետո մոտավորապես 10 օրից։ Ես կարծում եմ 10 օր, որովհետև ասենք նամակագրական գործավարությունը լինելու սա անմիջական, ասենք մեր աշխատակիցները, մենք նամակով ենք դիմելու, պատասխան ենք ստանում, տեսնենք ինչպիսի պատասխան կա, որից հետո կանցնենք աշխատանքին։ Գյուղնախարարության տեղեկատվական խորհրդատվության ծառայության պետ Արմեն Ամիրխանյանի խոսքով, իրենք պատրաստ են պարզելու ստեղծված իրավիճակի հանգամանքները եւ հնարավորության սահմաններում աջակցելու բնակչությանը, սակայն այս պարագայում մնում է սպասել հանձնաժողովի կազմավորմանն ու ուսումնասիրությունների ընթացքին։